Հրապարակի եմը գրում է։ 2025 թվականի հունվարի 1-ից Երևանը կդառնա ամենաթանկ տրանսպորտային ծառայություն մատուցող մայրաքաղաքը։ Ինչպես մեր տարածաշրջանում, այնպես էլ ԱՊՀ բոլոր երկրների շարքում։ Այսպես Երևանում մեկ անգամ տրանսպորտից օգտվելու գինը կդառնա 300 դրամ, մինչդեռ այլ երկրներում գներն ավելի ցածր են։ Հայակվեն հաշվել ու համեմատել է։ Մեկ անգամյա տոմսը Երևան 300 դրամ, Մինսկ 0.9 ռուբլի 106 դրամ, Մոսկվա 70 ռուբլի 275 դրամ, Ստամբուլ 20 լիրա 226 դրամ, Տաշքենտ 2000 մոմ 60 դրամ, Ալմատի 80 տենգե 86 դրամ, Բաքու 0.5 մանաթ 113 դրամ, Թբիլիսի 1 լարի 140 դրամ, Քիշնև 6 լեի 133 դրամ, Կիև 8 հրիվնա 75 դրամ։